Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Չնայած 3 նախորդ օրվա համեմատ կորոնավիրուսով հաստատված դրական դեպքերի թիվը նվազել է մոտավորապես, ոչ թե մոտավորապես 209-ով, բայց դրանից մեր գնահատականը համաճարակային իրավիճակի չի փոխվում։ Նախորդ օրը գրանցվել է 251 դրական դեպք։ Մենք այս ընթացքում էլի ունեցել ենք նման նվազում, երբ մայիսի 25-ի 452 դեպքից հետո հաջորդ օրը մայիսի 26-ին ունեցել ենք 289 դեպք, որից հետո էլի դեպքերը սկսել են աճել 372, 460։ Նկատի ունեմ, մենք պետք է շարունակենք դիտարկել իրավիճակը համոզվելու համար, թե արդյոք այսօրվա նվազումը որևէ բովանդակային բան փոխել է մեր իրավիճակում, թե ոչ, և ուզում եմ ընդգծել, որ հակահամաճարակային կանոնների խստիվ պահպանումը շարունակում է մնալ անհրաժեշտություն, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ առաջիկա 1 տարվա ընթացքում է դա լինելու խստիվ անհրաժեշտություն, և այն, որ չեն պահվում այդ կանոնները պատշաճ մակարդակի, վկայում է այն, որ ոստիկանությունը 3 օրվա ընթացքում մոտ 1300 արձանագրություն է կազմել վարչական իրավախախտման վերաբերյալ, որոնք վերաբերվել են դիմակ կրելու կանոնները խախտելու հանգամանքներին, և նաև տեսչական մարմինները մոտ 87 կազմակերպության գործունեությունը դադարեցնելու առաջարկ են ներկայացրել պարետատանը, և այդ կազմակերպությունների գործունեությունը դադարել է։ Ես կրկին ու կրկին ուզում եմ ուշադրություն հրավիրել պարետատան սահմանած կանոնները ճշգրիտ պահպանելու վրա։ 3 օրվա ընթացքում այս տուգանքների համատեքստում քննարկվում էր, թե ինչու են նույն ընտանիքի անդամները ավտոմեքենայի մեջ դիմակ չկրելու համար տուգանվում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ պարետատան որոշմամբ ավտոմեքենային տրվել է փակ տարածքի կարգավիճակ, ինչպես ինքը կա իրականում ֆիզիկապես, և ինչպես օրինակ առևտրի կետերում, սուպերմարկետներում, այնպես էլ մեքենաներում, հասարակական տրանսպորտում նույն ընտանիքի անդամները պարտավոր են կրել դիմակներ։ Երբ մենք նախկինում ասում էինք բացառեք, երբ որ ասում ենք բացառել առանց դիմակի շփումը ընտանիքի անդամ չհանդիսացող քաղաքացիների հետ, դա չի նշանակում, թե ընտանիքի անդամների հետ ամենտեղ և ամենուր կարելի է շփվել առանց դիմակի, այո, ավտոմեքենաների մեջ, տրանսպորտային միջոցներում, փակ տարածքներում, աշխատանքի վայրում, տնից դուրս պետք է պարտադիր ընտանիքի անդամների հետ շփվել բացառապես դիմակով, իսկ տներում նույնիսկ հարևանների հետ պետք է շփվել բացառապես դիմակով։ Ուզում եմ նաև ընդգծել, որ նույնիսկ բացօթյա առևտրի պարագայում, բացօթյա առևտրի դեպքում անպայման պետք է առևտուրը իրականացնել դիմակով, և թե գնորդը և վաճառողը պարտադիր պետք է լինեն դիմակով, անկախ դրանից, որ այդ գնումը իրական տեղի է ունենում բացօթյա տարածքում։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ եվս մեկ անգամ մեր ուշադրությունը հրավիրել կրիր դիմակ փրկիր կյանքեր կարգախոսին, և ուզում եմ մեկնաբանել այդ կարգախոսը, որովհետև շատ կարևոր է նրա բովանդակային կողմը։ Այսօր շատ երիտասարդներ մեր սիրելի առաջնորդվում են այն կանխավարկածով, որ քանի որ իրենք երիտասարդ են և մեծ հավանականությամբ և չունեն խրոնիկ հիվանդություններ, մեծ հավանականությամբ կորոնավիրուսը իրենց համար մեծ առողջական պրոբլեմներ չի ստեղծի, և կա հավանականություն, որ նրանք այդ հիվանդությունը կտանեն առանց սիմպտոմի, առանց բարդությունների, բայց սա ուզում եմ ընդգծել, չի նշանակում, որ իրենց վարակվելու արդյունքում հետևանքով կյանքեր չեն խլվի, որովհետև երիտասարդ ներողություն, ասիմպտոմ դեպքը կարող է վարակել այլ երիտասարդի, այլ երիտասարդը մեկ ուրիշ երիտասարդի, այդ երիտասարդը իր ծնողին կամ իր տատիկին կամ պապիկին, և որոնք ի վերջո կարող են մահանալ կորոնավիրուսի պատճառով։ Ուզում եմ ընդգծել, որ երեկ մենք
ցավոք ունեցել ենք 7 մահվան նոր դեպք, եւս 3 դեպք կորոնավիրուսով վարակված մեր հայրենակիցների, որոնք սակայն բժիշկների գնահատմամբ կորոնավիրուս այս պարագայում մահվան պատճառ չի հանդիսացել։ Կրկին ուզում եմ կոչ անել, որ մենք 3 կանոն բոլոր դեպքերում պահպանենք, կրենք դիմակ ամենուր, ախտահանենք պարբերաբար մեր ձեռքերը եւ չախտահանված ձեռքերով չդիպչենք մեր դեմքին, բացառենք առանց դիմակի շփումը մեր ընտանիքի անդամ չհանդիսացող որևէ անձի հետ, իսկ ընտանիքի անդամի հետ առանց դիմակի շփումը հնարավոր ենք համարում միայն տնային պայմաններում եւ միայն բացօթյա միջավայրում, որտեղ մոտակայքում այլ անձինք, այլ մարդիկ չկան։ Thank you.